Ոստիկանության Վանաձոր քաղաքի բազումի բաժնի քրեական հետախույզներն ու պարեկայինները ձեռնարկած միջոցառումների շնորհիվ փաստական տվյալներ ձեռք բերեցին, որ օրեր առաջ Վանաձորի բնակիչ 28-ամյա մի երիտասարդ մթերային խանութներից մեկում, ինչպես և մի դեղատանը գնումներ է արել, վճարելով 20,000 դրամ անվանական արժեքով կեղծ թղթադրամներով։ Հետագա միջոցառումներով նոր տեղեկություններ ձեռք բերվեցին, որ երիտասարդը մի անգամ էլ մեկ այլ խանութում փորձել է գնումների դիմաց կեղծ թղթադրամով վճարել։ Հարուցվեց քրեական գործ, որի շրջանակներում ոստիկանության և քնչական կոմիտեի ծառայողները խուզարկեցին երիտասարդի բնակության հասցեն, հայտնաբերելով 20,000 դրամ անվանական արժեքով 12 հատ կեղծ թղթադրամ։ 28-ամյա երիտասարդը բերման ենթարկվեց ոստիկանության բազումի բաժին, ներկայացվեց տարածքային քնչական բաժին ու ձերբակալվեց, ապա կալանավորվեց, տեղափոխվելով քրեակատարողական հիմնարկ։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվեցին, արդյունքում նոր հանգամանքների հայտ եկան, որ 28-ամյա երիտասարդը կեղծ թղթադրամները ձեռք է բերել Վանաձորի բնակիչ մի պատանուց։ Հարուցված քրեական գործի շրջանակներում իրավապահները խուզարկեցին նաև անչափահասի բնակարանը, հայտնաբերելով 20 և 10,000 դրամ անվանական արժեքով կեղծ թղթադրամներ, համակարգիչ ու գունավոր տպիչ, որոնք արգրավվեցին հետագա գործողությունների համար։ Օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։